Ճիշտ է, սա գնում է, սա ադրբեջանական բյուջե է գնում նաև այդ գումարը, այդտեղ չեմ վիճում ձեր հետ, չունեմ այդտեղ, այսպես ասած, արդարանալու տեղ, բայց հիմա սենց ասեմ, մենք թուրքական հագուստ հագել ենք ժամանակ, հիմա էլ ենք հագնում, չէ, մեր քաղաքացիները։ Հիմա, չգիտենք, շատ բաներ կա, որ էլի նույնպես կարող Ադրբեջանից է գալի, մենք տեղյակ չենք։ Այսինքն պիտակը փոխված կարող է գա։ Ամեն ինչ հնարավոր է։ Ես այդ եթե երկրի կառավարությունը թույլ է տալի, որ ներս մտնի եւ քաղաքացիներն էլ ասում է ավելի էժանա, ես էլ որպես քաղաքացի հիմա իմ, այսպես ասած, իրավունքը ուզում եմ իրագործեմ, տեղ վատ բան չեմ տեսնում էլի։ Եվ կարծում եմ, սենց ասեմ էլի, մենք այնքան չենք հարստացնի Ադրբեջանի բյուջեն, բա մինչև այդ ով էր հարստացնում, լավ։ Իրանք այդքան հարստացան, կարողա էլի մենք բենզին էինք առնում իրանցից։ Այդ պետք է մի քիչ էլ մեր մասին նայենք, էլ մեր մասը նայենք, տեսնենք, իսկ մեր մասը ինչ էր թալանվում։